նոր ճիշտն ասած երեխեքիս բարկացրել էի։ Ու տենց ընդհանուր մեր հեքիաթները ավելի շատ Աստվածաշնչից են։ Ու գիտես, Նոեմիս եկավ ինձ գրկեց։ Ու զգում եմ գրկել ա, մի տեսակ ինչ զգում եմ, որ լացում եմ։ Ու գիտես, ասում եմ, ինչի ես լացում, Նոեմի, ի՞նչն ա խնդիրը։ Ասում ա, չի ասում, իրապես չի ասում, Ադամը կողքից ասեց, բա մամային ա ուզում։ Պրոստը որ մեկդ կարա ինձ հասկանա իրապես։ Ամեն անգամ մի հատ յուրահատուկ ցավ, օրորի, դա չի անցնում, ընկերներ։ Իրապես դա չի անցնում։ Գիտես, ինչքան էլ այդ երեխեքը իրապես այդ ցավը պահում են մեջները, պրոստը մտածում եմ, որ ինչ սիրտ պետք է ունենաս, որ դրան դիմանաս։ Անհասանելի ցավ է, եթե ցրտ դժոխքի դեմը կանգնած լինես ամեն անգամ, երբ որ տենց այդ թեմայով խոսում ես։ Ինչքան դուխ տաս այդ երեխեքին։ Աբսուրդ ա, ընկերներ։ Իրապես պրոստը սիրտս տրաքում ա։ Չգիտեմ ինչ կարելի անել։ Չգիտեմ այս իրավիճակից ոնց են դուրս գալի։ Ստե որ տեսնում ես ամեն անգամ երեխեդ լացում է, ամեն անգամ։ Ինչքան էլ չի լացում, իրանց զսպում է, բայց իրապես ես մասնակցել եմ Ադրբեջանի պատերազմին 2020 թվականին, չեմ ցանկանա, որ ադրբեջանցիքից մեկը էսի քաշի։ Էդի չարագույն մի հատ ցավ ա, ընկերներ, որ չեք է պատկերացնում դա ինչ ա։ Ու ամեն օր, ամեն օր դեմ ու դեմ կանգնում ես այդ չարիքին, ամեն օր դեմ ու դեմ, իրապես հեշտ չի։ Դրա համար չեմ գտել մեկին, որ կարողանա իրապես մխիթարի, որ կարողանա լսի, հասկանա։ Գիտես, ասում են, հա, հա, եղավ, հա, բայց չկա տենց մեկը։ Զուտ պրոստը սիրտը շատ լցված էր, ասի խոսամ։